ներկայացնում ենք նկարչություն, արձանագործություն, գրականություն, վիդեո արտ, ֆիլմ եւ happening, այսինքն մեր բոլոր պատահում է եւ վերջանում է նույն օրը։ Օրինակ եմ նկարչության մասես, տիկնոջ գործը Աննա Հակոբյանին շատ եմ հավանում, որտեղ տիկնիկներ է նկարել, բայց ամեն մի տիկնիկի մեջ մատ խոսք ունի ասելու, ավելի abuse զգացում կա։ Գեղեցիկ տիկնիկներ չեն, ամեն մեկի ձեռքը մի բան, թե կնոջ մասին է խոսում, թե երեխայի եւ թե ընդհանուր այսօրվա հասարակական խնդիրների մասին։ Սա Սոնյա Բալասանյանի ինստալացիան է, որտեղ պատկերված է Հայաստանի քարտեզը եւ լցված է ջարդված ապակիներով եւ այսպես կարմիր ազդանշանային լույսեր են վառվում, կարծես այդ նույնպես էլ այդ տագնապի զգացողությունը կապված շատ խնդիրների հետ եւ մոտենալով կարծես ամեն մեկը կարող է իրեն տեսնել որպես քաղաքացի, հա, իրեն այդ ջարդված հայելիների մեջ։ Սոնա Աբգարյանը, որ ինքն է քյուրեյթոր է, pop art-ից է օգտվել, դեմքերի հետ է խաղացել։ Այս portrait-ի quality-ն ստեղծագործությունը լրիվ տարբեր է Սոնայից։ Աշխատել է ամենի շուտ իմ կարծիքով աշխատում է ստեղում ցավ ու deformation ցույց տալիս, այսինքն փոխված է դեմքը։ Օրինակ այս երկրորդ գործը ծնոտ չունի, աշխատում է տպավ դեմքի տպավորությունն է իր համար կարևոր, ոչ թե լրիվ նկարի ասես սիրուն մարդին նայեք։ Ընդհանուր պատկերը մեզ հիշեցնում է Մարիո խաղը, որը շատ ուրախ է, շատ ազարտի հետ է կապվում, բայց ինքը աշխատանքը ամբողջությամբ քաղաքական իրադարձությունների հետ է կապված։ Մարիոները հավաքված են փոքրիկ ֆոտոներից, ֆոտոներ երկրաշարժից, քաղաքական տարբեր իրադարձություններից։ Սա ամերկահայ է, ամերկայում ապրում Լուսի, ինքը Իրան է հենց այնպես ստեղծում ամեն տարբեր ծևերով։ Եթե լավ նայեք գործը, միշտ ճիշտ է, որ գեղեցիկ է, բայց մի տխրություն էլ կա իր մեջ։ Ուրեմն այս մասում ցուցադրված են լուսանկարներ, Անի Գևորգյանը հայկական ժամանակի լուսանկարիչն է, ակտիվիստ, Անին սովորաբար ներկայացնում է այն քաղաքական գործընթացները, որտեղ են ունենում Հայաստանում։ Սա է թափանցիկ մարդն է, կանգնածն է, սա վերևից վերսված է եւ աշխատել է որպես արձանագործություն, առաջի անգամն է Հայաստանում տեսում եմ, որ Արփինեն կարողացել է մատ ուրիշ մեդիա մեդիայից օգտվի եւ շատ հաջող ձեւով օգտվել է։ Աննա Painting-ը տղայիս գործն է Արնե Բալասանյան, որ ինքը digital ֆոտոից է օգտվում, բայց նորից կին է ցույց տալիս շատ գեղեցիկ եւ նույն ընթացքին կռվողներ։ Այստեղ իմ լուսանկարներն են, որ ավելի շատ կապ ունեն վախերի հետ, ներկայացրել եմ այդ կոնկրետ վախը ստվերի ձևով, կարծես այդ ստվերը անդադ հետապնդում է մեզ։ Այս սենյակում ցուցադրվում են մի քանի արվեստագետների վիդեոներ, ֆիլմեր, վիդեոները բավականին տարբեր են։ Մեր ժամանակներում արվեստագետի խնդիրը ոչ թե ուրախացնել եւ շեղել հասարակությունից հասարակությանը իրական իրավիճակներից եւ խնդիրներից, այլ ընդհակառակը դիալոգի մեջ մտնել հանդիսատեսի հետ եւ փորձել այդ խնդիրները ինչ որ ձեւով փոխանցել եւ ստեղծել դիալոգ հանդիսատեսի եւ ստեղծագործողի միջեւ։